Հարկ բարեկույս եկեղեցի։ Դեք ուզում եմ ասեմ, որ դուք այսօր ճիշտ վայրում եք և ճիշտ ժամին եք ճիշտ վայրում։ Ոչ մենք կարող է ճիշտ տեղում լինել է, նաև ճիշտ ժամին ճիշտ տեղում լինել է։ Ուզում եմ կարդամ մեզ ամենահայտնի համարներից մեկը Եսայա 40:31։ Բայց Տիրոջ ապավինողները կնորոգվեն ուժով, թևերով վեր կսլանան արծիվների պես կվազեն և չեն վաստակիր կգնան և չեն հոգնեն։ Սրա կապակցությամբ ուզում եմ մի հատ միտք ասեմ։ Թռչունները նաև քայլում են, բայց նրանք ստեղծված են թռչելու համար։ Մի քիչ հենց խորհրդով եմ ասում, իրականում հոգևոր կյանքում մենք պետք է թռչողներ լինենք, բայց հաճախ մենք այդ մակարդակից իջնում ենք և սկսում ենք քայլել։ Եթե շատերս ենք պես, օրինակ, երբ որ ծիտիկ ենք տեսնում, ինքը քայլում է գետնի վրա, երբ որ ուզում ենք իրան մոտենանք, ինքը թռնում է, թե իր անվտանգությունն է, ապահովությունը, երբ որ ինքը օդում ենք, ավելի անվտանգ է, քան ինքը երբ որ քայլում է։ Ու մենք էլ շատ հաճախ հույսով եմ հասկանում եք ինչ եմ ասում, կամ ճիշտ եմ փոխանցում, ինչ որ ուզում եմ ասել, Աստված մեզ ստեղծեց, որպեսզի մենք սավառնենք, հոգևոր հաղթանակներով կյանք ունենանք։ Ես որ խոսում եմ, չեմ ասում, ես այդ կյանք ունեմ, ես իմ սեփական փորձից եմ հասկացել, որ ես ինքս կարիք ունեմ սավառնելու և թռչելու որպես արծիվ, որը Տերը ուզում է, որ այդպիսին ենք, բայց շատ հաճախ մենք իջնում ենք այդ մակարդակից և սկսում ենք քայլել։ Քայլելի թռչունների համար միշտ այդ ընթացքն ավելի դժվար է, երբ որ իրանք կբարձրանան։ Երբ որ բարձրանում են, վերևում արդեն ամեն ինչ հեշտ է, որովհետև օդը իրանց պահում է, այրոդինամիկա է, ու իրանք ուղղակի թռնում են։ Բայց մինչև այդ բարձրանալը շատ դժվար է, ու այդ ժամանակն է, որ որոշում է պետք, ջանք է պետք։ Ուզում եմ, գուցե շատերս այսօր եկել ենք այստեղ, ես էլ եմ այսօր այստեղ եկել քայլելու վիճակից։ Բայց ուզում եմ, որ այսօր այս երկրպագությունը, այս փառաբանությունը, որ մենք ունենանք, դա առիթ լինի, որ մենք ջանք անենք, բարձրանանք սավառնելու մակարդակին։ Եվ քաջալերում եմ ու խրախուսում եմ ամեն մեկից, որ այսօր մենք չկորցնենք այս հնարավորությունը, որովհետև ամեն օրը մեզ համար Տիրոջից տրված մի նոր հնարավորություն է և միշտ հույս կա։ Ու այսօր էլ այդ հույսի օրն է, որ մենք նորից բարձրանանք, նորից որոշում կայացնենք, նորից ջանք անենք և հաղթական քրիստոնեական կյանք ապրենք, անկախ նրանից, թե այսօր ինչ վիճակով ենք այստեղ եկել։ Աստված օգնի ձեզ։ Գոհանում ենք քեզանից եկնային Հայր, գոհանում ենք քեզանից այն նախասահմանության համար, որ ունես մեզ համար։ Տեր, որ քո ընտրությունը, որ քո որոշումները, որ քո նպատակները մեզ համար բարի են, որ դու նախատեսել ես Տեր, նախասահմանել ես ու փափագում ես Տեր, որ մենք սավառնողներ լինենք, Հայր։ Օգնիր, որ ջանք անենք, օգնիր, որ բարձրանանք այդ մակարդակը։ Իրականում ջանք է պետք չի, Հայր, օգնիր, որ կարողանանք քեզ ապավինենք, որովհետև քեզ ապավինողներն են սավառնողները, Հայր, օգնիր, որ ապավինենք քեզ և բարձրանանք այդ բարձունքները և սավառնենք քեզ էլ։ Այսօր այս երկրպագության մեջ, Հայր, այս փառաբանության մեջ, որ կունենանք, օգնի, որ սավառնողներ լինենք։ Փառք ես Տեր, մեծարում ենք քեզ, Հայր։ Թող այսօր էլ քեզ հետ հանդիպման օր, քեզ հետ միասին սավառնելու օր, հաղթական քրիստոնեական կյանք ապրելու սկզբի մի օր, Տեր, ու թող քո անունը փառավորվի, Հայր։ Im Kochkines du
Miej tu, a żałuję, bieda za złotych.
ճանապարհը ճանաչվի ու բոլոր ազգերի մեջ քո փրկությունը։ Թող ժողովուրդները քեզ փառաբանեն, ով Աստված, բոլոր ժողովուրդները թող քեզ փառաբանեն, ազգերը թող ուրախանան, ուրախությամբ երգեն, քանի որ ժողովուրդներին արդարություն պիտի դատես, եւ երկրի ազգերին դու պիտի առաջնորդես, թող ժողովուրդները քեզ փառաբանեն, ով Աստված, բոլոր ժողովուրդները թող քեզ փառաբանեն, այն ժամանակ երկրի պտուղը կշատանա, ու Աստված, մեզ օրհնի, Աստված մեզ օրհնելու է, ու երկրի բոլոր ծայրերը նրանից վախենալու է։ Հալելույա, եկեք Տիրոջը փառք տանք։ Երբ որ ես ու դու փառաբանենք, Աստված այն ժամանակ երկրի պտուղը կհասցնի, ամեն։ Եկեք երգենք Տիրոջը, ասենք քո սերը անսահման է Տեր։ Yeah.
կյանքներ է փոխվում, երբ որ նա գալիս է, փոթորիկները կանգնում են, երբ որ նա գալիս է, նրա ձայնը, նրա խոսքը գալիս է մինչև հիմքը, ու ամեն բան ծնկում է Հիսուս Քրիստոս անվանելու մեջ, ամեն, եկեք փառքը տանք Տիրոջը։ Տերով ձեզ բոլորիդ և մեր հյուր եղբորը իր անունի պես բախտավոր է և երջանիկ է Տերոջում։ Արդ Տերոջ ես շնորհակալ եմ Տերոջից, որ այսօր ինձ ողորմություն է արել, որ նորից մասնակցեմ ժողովի, ամեն այսպիսի ժողովի մասնակցելը պատեհություն է, Տերոջ ողորմությունն է։ Ինչ որ ուզում եմ ասել ձեզ, դուք պետք է քննեք, սուրբ գրքեր ունեք, համարները տասնային և ինչպես միշտ ասում եմ, եկեղեցուն իրավունքն է ամեն բան ստուգել և բարին անունով ծառայությունը շատ կարևոր է։ Տիրոջը ծառայել, կարևոր բան է։ Սուրբ գրքի մեջ շատ պարագաներ կան այդ մասին գրված, որ մենք Տիրոջը պետք է ծառայենք։ Եվ կարծում եմ, թե եթե Տիրոջը ծառայենք, նրա փառքին ծառայենք, դա մնայուն է, հավիտենական է։ Մնացած ամեն ինչը կորում գնում է։ Երկնքում մեզ հարցնելու են, թե ինչ հագակ, ինչ կերակ, ինչ մեքենա քշեցիք, ոտքով էի գնում, ինչպես եղբայրը ժամանակին տասնյակ կիլոմետրեր քայլել է, մեքենա չի ունեցել։ Կարող է շատ քրիստոնյաներն էլ չունենան մեքենա մինչև իրենց կյանքի վերջն է։ Դրանք կարծեք կարևորված չեն, թե մենք ինչպես, ինչ որակի սնունդ ընդունեցինք, շատ լավ էինք սահում, թե վատ, շատ թանկարժեք հագուստներ էինք ապրում, թե ժամանակին, վերջապես, եթե մեքենա ունեինք թանգանոց էր, թե ոչ, կարծեք, թե այդ կյանքի մեր մարմնի հետ կապված բոլոր խնդիրները երկնքում էական չեն և չեն հիշատակվել, բայց ծառայությունները հիշատակվել, ճիշտ է, եթե ծառայել ենք Տիրոջը, Աստված հավատարիմ է, որ պետք է հատուցի, որտեղ մենք իրան ենք ծառայում։ Բայց հոգևոր արժեքները դասակարգվող են, ինչ իմաստով։ Օրինակ Տեր Հիսուսը երբ որ խոսում էր հավատքի մասին, փարիսեցիների հետ, ողորմության մասին, ավելի բարձր էր դասում, քան թե տասանորդը, չէ, տասանորդը ավելի ցածր էր դասում, տասանորդ տալը հարկի էր, բայց ասում էր, որ ավելի մեծ բան էր կան, ինչպիսին է հավատքը, ողորմությունը, արդարադատությունը կամ դատաստանը, և սա փաստ է, որ հոգևոր արժեքները դասակարգվող են, և մենք այդ դասակարգման տեղը չի պիտի փոխենք։ Փարիսեցիները ամենափոքր բաներից տասանորդ էին տալու, ճշգրիտ էին։ Ես լսել եմ, չգիտեմ ինչքանում է դա ճիշտ, բայց հավանական եմ համարում, որ կանաչեղենից, ինչպես գրված է, չէ, հիմենից եւ այլն, տասանորդ տալու համար պետք է ծիլ հաշվել, եւ իրանք ասում են, այդպես էլ անում էին, դուք որ կանաչի եք առնում, երբեմն նայում եք տեսնում, եթե ինչքան քիչ են տալիս, կարելի է հաշվել հատ-հատ, որովհետև թանկացել է։ Նրանք հաշվում էին իբր թե ծիլ, որպեսզի տեսնեն քանի հատ է, որ դրա տասանորդը որոշեն, այսինքն տասանորդ տալու մեծ ճշգրտություն ունեին։ Բայց փաստ է, որ նրանք Աստծո կամքից դուրս են, չէ՞։ Տեր Հիսուս նրանց կոչում էր հետևյալ բառերով. գերեզման,
նման է գերեզման, դուրսը գեղեցիկ է, մեջը լիքը բացություն։ Այսինքն, ինչու էր այսպես ասում Տեր Հիսուսը, որովհետև նրանք արժեքների տեղը փոխել էին, ողորմությունը կարևոր է, հավատքը կարևոր է, արդարադատությունը կամ արդար դատաստան անելը կարևոր է, ավելի բարձր է իր հոգևոր դասակարգման, քան թե տասնամյակը։ Թեև նա չժխտեց, չէ, այդտեղ չէր ժխտում տասնամյակը, չժխտեց դա, բայց դասակարգման մեջ նա այդպես համարեց, որ եւ ճիշտ է դա, որ կան բաներ, որ ավելի առաջնային են, որոշ բաներ երկրորդական։ Հիմա ես ուզում եմ խոսել ծառայության մասին։ Ծառայությունը ամենաբարձր տեղում է գտնվում մեր հոգևոր կյանքի արժեքների դասակարգման մեջ, թե ավելի բարձր արժեք ունեցող բան կա, որը ավելի ֆունդամենտալ, ավելի հիմնարար է, քան թե ծառայությունը։ Ես դրա համար ուզում եմ կարդալ հայտնության երկրորդ գլխից մի տեղ, ուրեմն առաջի եկեղեցին, 7 եկեղեցիներից առաջին եկեղեցում ուղղված խոսքին, պատգամին, Տերը այսպես ասում։ Հայտնություն 2:1։ Եփեսոսի եկեղեցու հրեշտակին գրիր, սա է ասում այն 7 աստղերը իր աջ ձեռքում ունեցողը, որ 7 ոսկի ճրագականների մեջ ման է գալիս, գիտեմ քո գործերը, քո աշխատությունը, տեսեք, գիտեմ քո գործերը, քո աշխատությունը, քո համբերությունը, որ չարերին չես կարողանում համբերել եւ փորձեցիր նրանց, որ առաքյալ են ձևանում եւ չեն, գտան որ սուտ են։ Եվ նեղություններ կրեցին, եւ համբերություն ունես, եւ իմ անունի համար աշխատեցիր եւ չթուլացար։ Սրանք ծառայություններ են։ Սրանց մեջ մտնում են ծառայությունները, չէ՞։ Աշխատել է, նեղություն է քաշել, համբերել է, ծառայություններ ունի։ Եվ այնպիսի, որ Տերը այստեղ հիշատակում է, կա գործ, կա աշխատանք եւ սա գնահատելի է, ծառայությունը գնահատելի է։ Տերը գնահատում է այստեղ Եփեսոսի եկեղեցու աշխատանքը, գործը եւ ասում է գիտեն դրանք, ասել է թե դա գնահատում է քո աշխատանքը եւ քո ծառայությունը։ Բայց քեզ դեմ այս եկեղեցու դեմ Տերը բանն էր, որ քո առաջին սերը թողել ես։ Արդ հիշիր, թե որտեղից վայր ընկար եւ զղջա առաջին գործերն արա, ապա թե ոչ կգամ շուտով քեզ մոտ եւ քո ճրագակալը կշարժեմ իր տեղից է, եթե չապաշխարես։ Ապաշխարություն բառը մենք օգտագործում ենք այն պարագայի համար, երբ որ մարդը սխալ է արել, հանցանք է գործել։ Ապաշխարությունը ինչու պետք է այստեղ օգտագործել Տեր այս բառը, եթե այդտեղ ինչ-որ հանցանք չի կատարվել։ Այսինքն, այն ինչ-որ Եփեսոսի եկեղեցում տեղի էր ունենում, մի կողմից շատ ուժեղ ծառայություններ կար, գործ կար, բայց մի հատ խնդիր կար, որի համար Տերը ասում էր դու պիտի ինչ անես, ապաշխարես։ Եվ եթե չապաշխարես, կգամ քո ճրագակալը ինչ կանեն, կշարժեն։ Այդ էլ հո գիտեք, որ այս մասին չեն խոսում, թե ինչ են շարժում, որ որևէ եկեղեցու ճրագակալ Տերը շարժի, ինչ կլինի։ Այդ ճրագը վրից կարող է ընկնի։ Եթե ընկավ, կարող է մարել, հանք չեն։ Չգիտենք ինչ է դա, բայց երևում է, որ շատ բան է, խիստ է հնչում, խիստ մոտեցում կլինի Տիրոջ կողմից, եթե չապաշխարես։ Ուրեմն նշանակում է ավելի առաջնային խնդիր կա այստեղ, ինչն է ծառայությունից վերև կանգնած է սերը։ Երբ որ Տերը խոսեց Պետրոսի հետ 3 անգամ ասեց Սիմոն Հովնանի որդի, ինձ սիրում ես։ Նա ասեց այո, չէ, պատասխանը արածեցրու իմ գառներին։ Որևէ ծառայություն Տիրոջ համար չունի, եթե նրա հիմքում ընկած չէ
աստվածային սերը, անձամբ իրան սիրել, անձամբ։ Մարդը կարող է զոր ու գիշեր վազել, շատ քիչ քնել, ծառայություններ անել, այս ժողովից այն ժողով, այն ժողովից այն ժողովը, այս հանդիպումից այն հանդիպումը, այո, չարչարում է, նեղություն է քաշում, գործ է անում, բայց ինչն է ընկած դրա հիմքում, ինչու է դա անում։ Պողոս Առաքյալի հիշատակում է, որ ոմանց ավետարանչությունը հիմքում ընկած չի բարի բան, այլ ընկած է ինչը հակառակություն, օրինակ, ասում է ինձ հակառակելու համար ինչ են անում, բայց ոմանք էլ բարեհոժար են անում, այսինքն ճիշտ հիմքի վրա են անում։ Սերներ, հոգևոր կյանքում կարծում եմ ամեն ինչ կարող է ունենալ երկու հակադիր բևեռներ, շարժառիթի իմաստով, երկու հակադիր շարժառիթներ։ Մեկը վազվզում է, որովհետև այդտեղ իր շահը կա, կամ ինչ-որ մի հատ անձնական խնդիր կա այդտեղ, որ ինքը լուծում է դրա մեջ, կամ էլ բարեհոժար է, որովհետև տիրոջն է ծառայում։ Չկա այնպիսի արժեք, աստորապես ծառայությունը, որը երկու հակադիր բևեռներ չնկատվի։ Սուրբ Գիրքը դա է ասում։ Այսինքն մենք երկու հակադիր բևեռներ կարող ենք շարժառիթներ ունենանք մեր մեջ, նույնիսկ եկեղեցում կամ ընդհանրապես աշխարհում հոգևոր ծառայություն կազմակերպելու մեջ։ Այն ծառայությունը, որի հիմքում ընկած է սերը, ինչպես Պետրոսին ասաց, սիրում ես ինձ, դու ուրեմն աղացեցրու իմ կարներին։ Ուրեմն մենք այդ տեսակետից հիմք ունենք Սուրբ Գրքից Աստծուն անձամբ սիրելը նրան, որպես անձ, որպես իմ Աստվածը, որպես իմ հարստությունը, իմ կյանքի իմաստը։ Նրան սիրելը Աստծո համար ավելի առաջնային է, քան այն ծառայությունները, որ այդ մարդը կարող է անել։ Նույնիսկ եթե այդ ծառայությունը շատ ինտենսիվ լինի, շատ լեցուն, շատ քիչ քնել եւ շատ վազվզել։ Չես եղել։ Ես կարծում եմ, որ Սուրբ Գիրքը մեզ ասում է, որ ծառայության հիմքում պետք է ընկած լինի սերը։ Եվ եթե դա չկա, այդ ծառայությունը Աստծուն չի գոհացնում, ինչպես Եփեսոսի եկեղեցու այդ աշխատանքը, այդ գործը Տիրոջը չէր գոհացնում։ Ինքնին ծառայությունը, սոսկ ծառայությունը Աստծուն չի գոհացնում։ Նրան առաջին հերթին գոհացնում է այն, որ նրան սիրում է իր ժողովուրդը, սիրում է իր սպասավորը, իր ծառան, իր ավետարանիչը, իր առաքյալը, ով ուզում է լինի, սիրում է նրան իր սրտի մեջ եւ իր սիրտը կապված է Տիրոջ հետ։ Ուրեմն առաջնային է։ Ես կարծում եմ, որ շատ բարդ չէ այս բանը, որ մենք ընդունենք Սուրբ Գրքից, շատ էլ բարդ ինչ-որ աստվածաբանական մի գաղափար չէ։ Մենք պիտի գլուխ կոտրենք, որ հասկանանք ինչ է, չես եղել, առաջնայինը սա։ Ուրեմն Տիրոջը սիրել, բայց ինչպես է երևում դա, ով է սիրում Տիրոջը։ Պատկերացրեք մի մարդ, որը Տիրոջը սիրում է, մենք այդպես ենք եզրակացնում, բայց Սուրբ Գրքի հետ կապ չունի, կամ շատ թույլ կապ ունի։ Սիրում է Աստծուն, բայց Աստծո խոսքի մասին շատ չի մտածում։ Իր խորհուրդները հեռու են նրանից։ Իր մտածմունքները Աստծո խոսքից հեռու են։ Սիրում է Տիրոջը, բայց այդ խոսքերը պահելու հոգս չունի։ Շատ հետաքրքրված չի դրանով։ Մենք կարող ենք այդպես հասկանալ Աստծո սերը։ Ես կարծում եմ, որ ոչ։ Կարող է մեկը ասել Աստծուն սիրում է, բայց իր եղբորը չի սիրում։ Հնարավոր չէ։ Կարող է ասել մեկը, որը ասում է Աստծուն սիրում է, բայց աղոթել չի սիրում շատ։ Ամիս մի անգամ մի կես բերան միտեղ, կամ ժողովի ժամանակ, սովորության համաձայն, կկանգնի մի երկու բառ կասի, մնաց եկել հաջորդ ժողովին,
երկու բառ էլ, ժողովին կասեմ, եւ սա համարում է իր աղոթքի կյանք։ Կարող ենք ասել, որ այս մարդը Տիրոջը սիրում է, վստահ եղեք, որ ոչ։ Աստծուն սիրողը աղոթել է սիրում, որովհետեւ եթե Աստծու հետ հաղորդակցելու ամենակարևոր միջոցներից մեկը աղոթքն է, ինչպես այդ մարդը Տիրոջը սիրում, բայց աղոթել չի սիրում։ Ժամանակ չունի դրա համար։ Ինչու՞։ Ժամանակ չունեն, որովհետև վազվզոցի մեջ է։ Ժամանակ չունեն, որովհետև գործերը շատ են, հոգսերը շատ են։ Զարմանալի սեր է։ Պատկերացնեք այն սերը, որ ունեն երկու իրար նկատմամբ, բայց տարի մեկ անգամ իրար հանդիպելու հավես ժամանակ չունեն։ Ոնց կլինի։ Ուրեմն ապացույցներ կա, թե ովքեր են Տիրոջը սիրում։ Եթե Տիրոջը գոհացնում է շատ հենց սերը, որի հիմքի վրա պետք է մենք նույնիսկ ծառայենք, ուրեմն կարևոր էլեմենտներից մեկը, որ մենք կարող ենք ներկայացնել Աստծուն սիրելու կապակցությամբ, սա է։ Նա սիրում է Աստծո խոսքը, սիրում է դրա մասին մտածել, խորհել եւ ինչքան հնարավոր է շատ։ Եվ ամենակարևորը, շատ է սիրում դրանք պահել ամենայն ճշգրտությամբ։ Եվ սա այն կարևոր ինդիկատորներից մեկն է, որ Սուրբ Գիրքը ներկայացնում է մեզ։ Եվ ես կուզեի այդ կապակցությամբ ձեզ հետ կիսվել։ Դրա համար ես ուզում եմ բացել և ընթերցել Սաղմոսից մի հատված, ձեզ հայտնի Սաղմոս է, ես գիտեմ, որ դուք ուզե շատ անգամ կարդացել եք դա, բայց ես ուզում եմ մի հատված դրանից ձեզ համար կարդալ, կամ գուցե ինչ-որ տեղ վերլուծել, ուղղակի վերլուծել, և այդ վերլուծությունը ներկայացնել ձեր հայեցողությանը, ձեր քննությանը։ 119 Սաղմոսը գիտեք, որ ամենաերկար, ամենածավալուն Սաղմոսն է, բոլոր Սաղմոսներից մեծ է, բաժանված է մասերի, ըստ եբրայական այբուբենի, և այբուբենի ամեն տառի տակ մի հատված է, բայց ամբողջ Սաղմոսը վերաբերում է Աստծո պատվերներին, Աստծո խոսքին և շեշտը դրված է այդ խոսքի նկատմամբ ունեցած Սաղմոս 2-ի վերաբերմունքի, ինչպիսի վերաբերմունք նա ունի այդ խոսքի նկատմամբ։ 97-ից մինչև 112 համարները, որ շատ արագ ես կուզեի վերլուծել, որովհետև սերտողության չենք հավաքվել, 97 համարից կարդամ, որքան եմ սիրում քո օրենքը, ամեն օր նա է իմ մտածմունքը։ Սերեր, ամեն օր նա է իմ մտածմունքը։ Հույսով եմ մենք չենք մտածում, որ պարապ մարդ է, չի աշխատում, տանը նստած է, ուրիշները իրար մատակարարում են, այնքան ժամանակը շատ է, ինչ պետք է նստի մտածի, ուրիշ բան չունի և վայելի օրվա հանդեստություն։ Չէ՞ սերներ, այս մարդը նույնպես գործ ունի և նույնպես դերևս ընտանիք է ունեցել, թեև Սաղմոս 2-ի անունը չի գրած, սա Դավթի Սաղմոսը չի, ոչ էլ Կորխի որդկանց, ոչ էլ Ասափի, չկա, հեղինակի անունը չկա, ով է գրել այս Սաղմոսը չգիտենք, անհայտ է, բայց Աստծո խոսք է, և ինչ, պարապ մարդ է, ամեն օր մտածում այդ մասին, չէ սերներ, պարապ չի, անշուշտ գործ ունի, դերևս ընտանիք ունի, աշխատանք ունի, ընտանեկան հոգսեր կան, կենցաղային խնդիրներ կան, անպայման, բայց ամենայն դեպս ասում է, ամեն օր դա իմ մտածմունքն է։ Ինչի մասին ենք մենք շատ մտածում։ Եթե որևէ մեկը զբաղված է բիզնեսով,
Սովորական մարդ է։ Ունի փոքր բիզնես, կամ գուցե հայտնի մարդ է, ունի մեծ բիզնես։ Նա ինչի մասին մտածում։ Առևտրի մասին, շուկաների մասին, մենեջմենտի մասին, չէ՞։ Իրան շատ է հետաքրքրում այդ խնդիրները։ Արտադրություն ինչպես կազմակերպել եւ ինչպես իրացնել, չէ՞։ Կազմակերպել արտադրություն կամ իրացնել, կամ գնել եւ վաճառելու օրենքներով եւ դրանց ուսումնասիրությամբ։ Ինչու՞։ Որովհետև այդ է իր կյանքը, դրա մասին է շատ մտածում։ Ինչ-որ ուրիշ մեկն է, որ երաժիշտ է, մտածում է երաժշտության մասին, դա է իր հետաքրքրությունների շրջանակը։ Նայած մարդը ինչին ա տվել, ինչպես գրված է, չէ՞ ասում, որտեղ ձեր գանձն է, այնտեղ է ձեր սիրտն է։ Տարբեր մարդիկ տարբեր բաների մասին են մտածում, ոմանք զոր ու գիշեր են մտածում։ Առևտրականները իրաց երազում կարող են շատ թվեր տեսնել եւ փող։ Չէ՞, ինչու՞։ Որովհետեւ ամբողջ օրը փող են հաշվում եւ գումարում հանում բազմապատկում երբեմն բաժանում, այդ են տեսնում։ Անդադ թվեր, գումարներ, վաղը գնամ ինչ եմ առնելու, որտեղից ճարեբեժան հետո իրացնեմ թանկ, եւ ամբողջ օրը այդ է մտածում, երազում են այդ է տեսնում։ Չէ՞ որ մարդիկ երազ են տեսնում իրենց հոգսերից ու մտքերից։ Մենք ինչի մասին ենք շատ մտածում։ Ասում է, որ որքան եմ սիրում քո օրենքը, ամեն օր նա է իմ մտածմունքը։ Այո, եթե մենք ունենք մասնագիտություն, անշուշտ մտածում ենք դրա մասին։ Պիտի մտածենք, որ դա մեր գործն է, մեր աշխատանքն է, չէ՞։ Գյուղացի մարդը պիտի մտածի իր հողամասի, ցանել, հնձելու մասին, հավաքելու մասին, պետք է մտածի։ Այս մարդը թերևս զբաղված լիներ գյուղատնտեսությամբ, որովհետև այս Սամոսի գրելու ժամանակներում արդյունաբերություն չկար, տեխնիկա չկար։ Նա մտած շատ, եթե մտածեր, պիտի մտածեր գյուղատնտեսության կամ անասնապահության մասին։ Բայց ամեն օր նրա մտածմունքը Տիրոջ խոսքն էր։ Նա մտածում էր այդ մասին եւ անընդհատ իր հիշողության սահմանների մեջ պահում էր Տիրոջ խոսքը եւ իր մտածմունքը դրանից չէր հեռանում։ Թեև ուներ հոգսեր, ուներ աշխատանք, ուներ ընտանիք դերևս, մենք չգիտենք, բայց մտածում այդ մասին, խորհում է Աստծո խոսքի մասին, նրա իմաստը, վերլուծություններ ունի իր մեջ։ Ինչու՞, որովհետև սիրում է այդ խոսքը։ Իսկ եթե սիրում է, դա ինդիկատորներից մեկն է, որ նա Աստծուն է սիրում։ Արդեն դա ասեցի։ Եվ քանի որ Աստծո խոսքը սիրում է, ինչ է կատարվել։ 3 խումբ մարդկանցից նա ավելի իմաստուն է դարձել։ 1. Իր վարժապետներից։ Ով են իր վարժապետները, ովքեր իրան սովորեցրել են։ Իրան սովորեցրել են այդ խոսքերը։ Ինքը նրանցից էլ առաջ ընկավ։ Ես մտածում եմ, թերևս այդ վարժապետները, քանի որ Տիրոջ խոսքը չէին պահում, դրա համար էսի նրանցից առաջ ընկավ, որովհետև ինչպես կարելի է վարժապետից առաջ ընկնել, որը սովորեցրել է քեզ, ես կարծում եմ մի հատ պատճառ կա։ Եթե դու պահում ես այդ խոսքը, սիրում ես դա, քեզ սովորեցնողներից առաջ կընկնես, որ նրանք ովքեր սովորեցնում են, բայց իրան չեն պահում։ Ուրեմն վարժապետներից առաջ եմ, երկրորդումից եմ առաջ, իմ բոլոր թշնամիներից, ով ուզում է լինի իմ թշնամին, ստեղ չի գրված ով է քո թշնամին։ Ուրեմն առաջինը վարժապետները, ինչու ավելի իմաստուն եղական թե իմ ամեն վարժապետները, երևում է, որ նա շատերի ծնկերի առաջ նստել է եւ ինչ է արել, սովորել է։ Մեկ չէ, երկու չէ, հոգնակի ասում։ Վարժապետներ ունի, նրանց ոտքերի մոտ իշես Պողոս Առաքյալը Գամաղելի ոտքի մոտ նստել էր եւ ուսում էր ստացել։ Էս էլ նստել է ոմանց ոտքերի մոտ եւ ուսում է ստացել, բայց հետո դրանցից ինչ է արել, առաջ է գնացել։ Ինչու՞, քո վկայություններն են իմ մտածմունքը։ Ուրեմն այդ վարժապետների հետաքրքիր է։ Չես խնդիր էստե վարժապետները չեն։ Այս անձն է, բայց նրանցից առաջ։
Ուրեմն ավելի իմաստուն, քան իմ բոլոր թշնամիները։ Ինչու՞։ Թշնամի են, իմ դեմ բան ունեն, բնական է, որ խնդիրներ ունեն, հոգևոր իրանց, այդ թշնամիները պարտադիր չի, որ լինեն բոլորովին անհավատ մարդիկ։ Սերներ, մենք ավելի իմաստուն կլինենք, քան բոլոր նրանք, ովքեր մեր դեմ տրամադրվում են և թշնամության լծվում են մեր նկատմամբ։ Նրանցից իմաստուն ենք լինելու։ Եվ դա թույլ է տալու, որպեսզի մենք նրանց նկատմամբ ճիշտ դիրք ունենանք և կարողանանք ինչ անել այդ թշնամության հարցը լուծել։ Ինչ ձևով, չգիտեմ, բայց դա թույլ է տալու մեզ։ Ուրեմն ես ավելի իմաստուն եմ լինելու, քան իմ բոլոր թշնամիները։ Երրորդ խումբ։ Ես ավելի իմաստուն եմ լինելու, քան թե բոլոր ծերերը։ Գիտեք, որ կյանքի փորձառությունը կարևոր է։ Մարդը եթե ծեր է, ուրեմն կյանքի փորձառություն ունի, պատանին չունի։ Բայց ես ավելի իմաստուն կլինեմ, քան ցանկացած անձ, որ ունի կյանքի մեծ փորձառություն։ Ես Տիրոջ խոսքի հեղինակությունից եմ ասում։ Չկա փորձառություն, որը կարողանա գերակայել Աստծո խոսքին։ Չկա այդպիսի իմաստություն։ Ես նրանցից առաջ եմ ասում։ Ամեն փորձառությունից ավելի առաջ եմ կանգնում։ Հոբի գրքում ասում է 32-րդ գլուխ 7-ից 9 համարը մի հատ երիտասարդ, որ երկար ժամանակ չէր խոսել, որովհետև լսել էր ծերերին, մտածել էր, որ ես երիտասարդ եմ, թող ծերերը խոսեն, որովհետև նա հարգում էր ծերերին։ Եվ տեսավ ծերերը չկարողացան Հոբի պատասխան տալ, ասավ հիմա ես հասկանում եմ, որ իմաստությունը ծերությունից չէ, այլ Աստծո հոգուցն է։ Բայց սրանով նա չէր անարգում ծերերին, որովհետև նա հարգեց մինչև այդ բան և շարունակելու էր հարգել, որովհետև նա լուր լսում էր, թե մեծերը ինչ են ասում։ Ծերերին պիտի հարգել, բայց իմաստությունը Աստծո խոսքի մեջ բոլոր ծերերից մեզ առաջակցում։ Սա հանդգնություն է, հպարտություն է, չէ։ Տեսնենք, որ ոչ։ Դա խոսքի ազդեցությունն է, սերեր։ Ես ավելի իմաստուն եմ, քան իմ վարժապետները, ավելի իմաստուն, քան իմ բոլոր թշնամիները և ավելի իմաստուն, քան բոլոր ծերերը, ասել է, թե ամեն կյանքի փորձառություն, ինչ որ մարդը կարող է կուտակել տասնամյակների մեջ, ես դրանցից ավելի առաջ եմ, ավելի իմաստուն եմ։ Ինչու, որովհետև ինտելեկտը շատ ուժեղ է, չէ, որովհետև Տիրոջ խոսքը սիրում եմ և դրանց մասին մտածում եմ և քո պատվիրանքները պահում եմ։ Սիրում եմ Աստծո խոսքը, այդ պատճառով նրա մասին եմ մտածում և դրա համար էլ պահում եմ այն։ Շարունակության մեջ տեսնում ենք, որ եթե դու դա անում ես, սիրում ես Տիրոջ խոսքը, Աստված դառնում է քո անձնական ուսուցիչը։ Գամաղիելը չի քո այլևս ուսուցիչը և որևէ մեկ այլ անձ չէ դառնում քո ուսուցիչը։ Հիսուս ասեց, ոչ մեկին ռաբի չասեք աշխարհի վրա, մի հատ ուսուցիչ ունեք և այն էլ ով է Հիսուս Քրիստոսը։ Սերից, եթե ես ու դու սիրենք Տիրոջ խոսքը, որի պատճառով մտածում ենք այդ մասին, որի պատճառով էլ պահում ենք, Աստված դառնում է մեր անձնական ուսուցիչը։ Ոմանք գնում են հանրակրթական դպրոց և այլն, բայց որոշներին ինչ են անում, ուսուցիչի բերում են տունը։ Ուսուցիչ կա սա տունը, դա անում են դերևս շատ հարուստ մարդիկ, ունևոր մարդիկ, համենայն դեպս ապահովված մարդիկ, ուսուցիչի բերում են տունը։ Դառնում է իրանց երեխայի անձնական ուսուցիչը։ Աստված դառնում է իմ անձնական ուսուցիչը։ Ինձ պատիվ է անում, որ դառնա դա, որ ինքը ինձ սովորեցնի։ Անձամբ ինքը ինձ սովորեցնի։ Դրա համար Տեր Հիսուս ասեց. նրանք, որ Աստվածանից սովորում են, ինձ մոտ են գալիս։ Աստված սովորեցնում է, դառնում է քո անձնական ուսուցիչը։
Ինչու, որովհետև դու սիրում ես այդ խոսքը, դրա համար մտածում ես այդ մասին, դրա համար էլ պահում ես։ Այնուհետև գալիս է ժամանակ, որ այդ խոսքով ինչ ես անում, հիացմունքի մեջ ես, այնքան քաղցր է ասում, քո խոսքը քաղցր է։ Սիրելի Տիրոջ խոսքը եթե չպահենք, երբեք նրա համը չենք իմանա։ Աստծո խոսքը քաղցր է։ Բայց ով իմացավ դա։ Միջոց կա դա դրա քաղցրությունը ապրելով։ Զգալու, որ նա ասում է, մեղրից քաղցր է։ Սիրելի, ինչ քաղցրություն է դա։ Համոզված եմ, որ մեր լեզուն չի դա որոշելու, մեր քիմքը չի որոշելու։ Մեր հոգու մեջ դա ապրում ենք այդ քաղցրությունը։ Ապրում ենք այդ ցնծությունը։ Ինչու՞, որովհետև Աստծո խոսքը իմ մեջս է։ Իմն է։ Թափանցել է իմ մեջ, դարել է իմ հոգու մեկ մասը, դարել է իմ բաժինը, եւ ես դրա քաղցրությունը ապրում եմ։ Դրա երջանկությունը, դրանից եղած ցնծությունն եմ ապրում։ Աստծո խոսքից եղած քաղցրությունը ապրում եմ ես։ Ձեր հնարավոր չի այդ քաղցրությունը երբևիցե ճաշակել, եթե դա չես սիրում, այդ մասին չես մտածում եւ դա չես պահում։ Դրա համար ոմանցս համար Աստծո խոսքը պահելը ոչ թե քաղցրություն է, այլ ծանր բեռ, որից ուզում ենք հնարավորին չափ շուտ ազատվենք։ Եվ նրանք, ովքեր Աստծո խոսքը սիրում են, նրանք որպես կանոն իրանց մեջ առաջանում ամենյատ զգացում, աստվածային զգացում, սկսում են ատել ստությունը եւ ամեն մեղքը ատում է։ Հիսուս այդպիսին էր։ Նրա հոգու մեջ կար ատելություն, անարդարության, հանցանքի, մեղքի նկատմամբ, բայց սիրում էր արդարություն։ Այսինքն, երբեք մենք չենք հասնի այն աստվածային մեծ հանգրվանին, որ արդեն ես իմ սրտի մեջ, իմ ներսում ատում եմ ստությունը, որի մեկ ներկայացումը, մեկ տարատեսակը դա մեղքն է, ատում եմ մեղքը։ Շատերը սիրներ, ինչպես հայտնվում է, հայտնի է դառնում, գաղտագողի իրենց սրտի խորքում, մեղքի նկատմամբ ինչ ունեն, հավանություն ունեն, աչքի տակով, ականջի ծայրով, մտքի ծայրով, հավանություն ունեն իրենց սրտի մեջ։ Գիտեք ինչու, որովհետև չեն ատում մեղքը, եթե ատեն, ոչ աչքի ծայրով, ոչ ականջի ծայրով եւ ոչ էլ սրտի եւ գաղափարի ծայրով նրանք ինչ կանեն կոնտակտներ ունենան մեղքի հետ։ Այո, չեն անում, բայց միշտ այդ ուղղությամբ հայացք ունեն։ Միշտ այդ ուղղությամբ խորհրդածություն ունեն։ Հայացքները թեքվում է միշտ այդ կողմի վրա, ինչ որ բան, որտեղ մի մեղքը չեն ատում։ Ձեր սրանք արժեքներ են, որոնց մասին դուրս պետք է մտածել։ Դու մեղքը ատում ես, դե քո ներսում ինչ որտեղ ես հայացք ունես դեպի այդ կողմը, ցանկությունները, չար ցանկությունները, որոնց համար Սուրբ Գիրքը զգուշացնում է չունենալ, որովհետև դրա հետևանքը լինում է շատ վատ։ Բայց Աստծո խոսքը սիրողը հանգում է նրան, որը սկսում է ատել ստությունը։ Այդ խոսքը ինձ համար դառնում է ճրագ, դառնում է լույս։ Սերեր, Աստծո խոսքը մեզ տալիս է այն իմաստությունը, որ մենք կարողանանք այնպիսի ընտրություններ անել մեր կյանքի մեջ, որ երբեք դժբախտության եւ կործանման չհանդիպենք։ Ինչքան ընտրություններ են արել քրիստոնյաները, որի հետևանքով մեծ փորձությունների եւ դժբախտության են հանդիպել։ Եվ դա փաստ է։ Դրանք մեր ընտրություններից են, սխալ ընտրություններից։ Ինչ բնույթ է, ես չգիտեմ, սխալ ընտրություն, որը հանգեցրել է դժբախտության, կորուստի, վշտի,
Աստծո խոսքը մեզ տալիս է այնպիսի սկզբունքներ, կյանքի սկզբունքներ, որի հիման վրա մենք անում ենք ճիշտ ընտրություն եւ հասնում ենք հաջողության։ Եվ դրա համար չենք փոշմանում, ուրախ ենք, հասել ենք հաջողության։ Այո, սա է փաստը, սիրներ։ Քո խոսքը ճրագ է իմ ոտների համար եւ լույս իմ ճանապարհի համար։ Ասել է, թե Աստծո խոսքը սիրելը ինձ երբեք փորձության չի բերում, դժբախտության չի բերում, անկման չի բերում, դե փորձեք մութը տեղը քայլել, քանի տեղ գլուխներս կտանք։ Եվ կարող է հերթական անգամ մի տեղ խփենք եւ մենք ոչինչ չենք։ Կամ մի փոս շատ խորը ընկնենք եւ վերջացանք։ Ինչու, որովհետեւ լույս չունի, լույս չկա, մութ է։ Աստծո խոսքը թույլ է տալիս մենք ունենանք մեր մեջ մշակում Աստծո խոսքը, այնպիսի սկզբունքներ, որոնց հիման վրա մեր կյանքը չի հանդիպում դժբախտության, կործանման եւ անկման։ Այդ է նշանակում, որ Տիրոջ խոսքը ինչ է, ճրագ, լույս է մեր ոտքերին։ Սաղմոս 2-ն ինքը այնքան վճռական էր այդ խնդրի մեջ, որ նույնիսկ երդում էր արել, որ պետք է պահեմ դրանք։ Երդվել էր, այսինքն խիստ վճռական էր այդ խնդրի մեջ։ Բայց դրանք պահելու համար ինքը պիտի շատ ինչ աներ, խոնարհվեր։ Շատ պետք է իջներ, շատ պիտի խոնարհվեր, որովհետև Աստծո խոսք պահելը գին ունի, պիտի վճարես։ Եվ այդ գինը, որ դու վճարենաս, էժան բան չի շատ, եւ ես ուզում եմ այդ մասին էլ շեշտ տանել։ Սերներ, մենք աղոթում ենք, Սաղմոս 2-ն ասում է, իմ բերանի կամավոր զոհերը ընդունիր, Տեր, եւ քո իրավունքները սովորեցրուց։ Սերներ, ինչ են կամավոր զոհերը։ Այն էլ բերանի կամավոր զոհը։ Սերներ, վստահ եղեք, որքան աղոթքներ աշխարհում եղել են անցյալում, հիմա էլ կան։ Եվ այդ աղոթքները Աստծո համար զզվելի ու դաշտ են։ Ասեք, այդ ինչ աղոթք է։ Իմաստության գիրքը ասում է այն մարդը, որը իր ականջը դարձնում է Տիրոջ օրենքից, նրա աղոթքը անգամ գարշելի է Տիրոջ առջև։ Սա փաստ է։ Ամեն աղոթք Տիրոջը ընդունելի չի։ Որ աղոթքն է ընդունելի։ Այն սրտից դուրս եկող աղոթքը, որ վճռականորեն Տիրոջ խոսքը սիրում է, դրանց հետևում է եւ դրանց պահելու վճռականություն ունի։ Եվ պատկերացրեք, մեկը այդ վճռականությունը չունի, դա չի սիրում, չի անում, անհոգ է դրա նկատմամբ, արհամարած ունի եւ աղոթում է։ Բերեք փաստերը ընդունենք ինչպես գրված է։ Նա, որ իր ականջը դարձնում է Տիրոջ խոսքից, որ այն պահի, նրա աղոթքն անգամ գարշելի է Տիրոջ առջև։ Ինչու է այդպես, որովհետև նա, որ պիտի ընդունի, տեսնում է, որ այդ սրտում իր խոսքի նկատմամբ չկա սեր։ Այդ խոսքը պահելու ցանկություն չկա։ Տեր Հիսուս ասում է նրանք, ովքեր իմ խոսքը չեն պահում, հիմար մարդիկ են։ Հիմար։ Իրանց տունն էլ, որ կառուցել են ավազի վրա։ Եվ դա շուտով քանդվելու է։ Այն էլ ահավոր կործանում, ասում է, մեծ կլինի, այդ տան կործանում է։ Եվ երևում է, որ այդ աղոթքը, որ դուրս է գալիս Աստծո խոսքը սիրողի սրտից եւ այն պահողի սրտից, դա անուշահոտ զոհի եւ ողջակեզի նման է։ Աստված դրա հոգեվոր հոտը առնում է իր հոտոտելիքի մեջ եւ հաճություն է առնում։ Նման ասում է ինչպես հեշտակը Սուրբերի աղոթքը խնքի հետ միասին մատուցեց ում Աստծուն եւ Աստված դա ընդունեց որպես անուշահոտ զոհ, անուշահոտ պատարագ։ Սերներ, Աստծո խոսքը սիրողի աղոթքը Աստծո առջև
անուշահոտ պատարակ է։ Եվ Աստված դա ընդունում է ինչպես, մեծ հաճույքով եւ շատ ուզում, որ այդպիսի աղոթքներ իրան շատ մատուցվեն։ Պատարակ է դա, անուշահոտ պատարակ, բերանի զոհաբերություն, ինչպես գրված է։ Նոր գտակարանը դա ինչ անում հաստատում։ Ով սերի մարգարեության մեջ էլ ասում է, մեր բերանի ողջակեզները։ Կա պատարակ, որը Տերը ընդունում է հաճույքով, բայց կա պատարակ, որ Տերը դա մերժում է եւ իրավար գարշելի է։ Իսրայելի պատարակը 5 գտակարանի մեջ գարշելի էր։ Դրա համար Եսայիան միտեղ ասում շատ խիստ։ Գար մորթողը, շուն մորթողը։ Տեր դու պատվիրեցին, մենք էլ անում ենք։ Նոխազների արյուն մատուցողը, ինչի խոզի արյուն է մատուցում, պիղծ է, ինչու Աստված ես կաղախիստ, զոհեր չի ընդունում այդպես, զզվում է, թեև էդի խոզի արյուն չի, գարան արյուն է, նոխազի արյուն է, թույլատրված, բայց իր համար զզվելի է, ինչու, որտեղ ժողովուրդը իր ականջը և սիրտը ինչ արել, Տիրոջից դարձրել է, դրա համար նրան զոհերը դարել են զզվելի և գարշելի։ Եսայան այդ մասին ասեց Տիրոջ խոսքը, գարշելի է իմ առջև այդ ձեր աղոթքները, ձեր տոնակատարությունները, ձեր զոհերը, ինչու, որովհետև ձեր ականջը, ձեր սիրտը դարձրել եք իմ պատվերներից և դրանք ձեզ համար արժեք չունեն։ Էս ինչ տոնակատարություն է, Տեր ասում էր, լավագույն ձևով կազմակերպված տոնակատարություններ, հարյուրավոր և հազարավոր անասուններ մատուցվում էր և կազմակերպված էր տոնախմբություն, երգեցողություն և այլն, ինչ եղավ, չեն ընդունում։ Ինչու, որովհետև Տիրոջ համար այն շրթունքի, այն բերանի պատարակն ընդունելի, որիս մեջ է այդ շրթունքների Տիրոջ սրտի մեջ, դեպի Տիրոջ խոսքը սեր կա։ Եվ դրա համար Սաղմոս 2-ն համարձակվում ասելու, որ ինչ արա իմ բերանի կամավոր զոհերը ընդուներ։ Տիրոջն ասում, իմ բերանի կամավոր զոհերը։ Հոս Հռաքյան ասում է, մեր բերանի կամավոր զոհերը դրան դավանող սիրտն է։ Դրան դավանող սիրտն է։ Այդտեղից է դուրս գալիս այդ զոհաբերությունները։ Այնուհետև հետևանք ունի սերներ, ովքեր Տիրոջ խոսքը սիրում են և պիտի սիրեն իրաց կյանքի մեջ հետևանքները ունենալու ոչ միշտ լավ։ Իմ անձը ամեն ժամանակ ձեռքումս է, որոշ թարգմանությունների մեջ գրված է իմ հոգին իմ ձեռքում է, իմ բռի մեջն է։ Գիտեք ինչ է սրա իմաստը։ Նման են զինվորի, որ դուրս է եկել ճակատամարտի, իր հոգին իր ձեռքումն է։ Ինչու, որովհետև ամեն պահ, ասել է թե ինքը գնում է ճակատի վճռականությամբ, դա դրա խորհուրդն է։ Իմ հոգին իմ ձեռքն առա և գնացի։ Իմ հոգին ասում է, կամ իմ անձը իմ ձեռքում է։ Ասել է թե ես գիտեմ, թե ինչ է կատարել իմ կյանքում։ Ես պատերազմի եմ դուրս եկել։ Դա կարող է նշանակել նաև հետևյալը, որ ես գիտեմ, որ Աստծո խոսքը պահելը իմ կյանքի մեջ ունենալու է, որ երբեմն գալու է, բերելու է դժվարություններ, նեղություններ է բերելու։ Ստեղ գրված է, և քո օրենքը չեմ մոռանում, բայց այս եվի փոխարեն, և իմ թարգմանության մեջ գրած է և, բայց կարծում եմ, որ ինչպես որոշ թարգմանություններում կա, պետք է լինի բայց, կամ բայց և ամենայն դեպս, բայց և այնպես, կամ բայց կամ բայց և այնպես, և քո օրենքը չեմ մոռանում։ Ասել է, թե ես գիտեմ, թե հիմա ես ինչ վիճակում եմ, թե ինչեր խոսքը պահելուց հետո իմ կյանքում ինչեր կարող են լինել, բայց միևնույն է, ես դրանք չեմ մոռանալու։
իմ հոգին իմ ձեռքումն է։ Ես գիտեմ, որ ճակատի եմ դուրս եկել։ Գիտեմ, որ իմ անձը զոհասեղանի վրա է։ Գիտեմ, որ ես կենդանի նահատակ եմ։ Բայց ես քո խոսքը չեմ մոռանա։ Ամբարիշները որոգայթ դրին ինձ համար, բայց ես քո պատվիրանքներից չեմ մոլորվում։ Ասել է, թե աշխարհը ինձ մոլորեցնելու համար միջոցներ կձեռնարկի, որոգայթ կդնի, նեղություն կգա, շփոթմունքներ, փորձեն ինձ մոլորեցնել, կփորձեն ինձ մոլորեցնել, դա կլինի։ Բայց չեմ մոլորվի գրված է, բայց ես քո պատվիրանքներից չեմ մոլորվում։ Տեր Հիսուս երբ որ խոսում էր ճիշտ Աստծո ճիշտ սպասավորների, ճիշտ մարգարեների մասին, Աստծո մարգարեներ եւ սուրբ մարգարեներ։ Տեր Հիսուսը Ղուկասի ավետարանի մեջ ասում էր, որ փարիսեցիներին, դպիրներին էր ասում էր ձեր հայրերը մարգարեներին հալածում էին, երբեմն սպանում էին, բայց սուրբ մարգարեներին ինչ էին անում, գովում էին, սուրբ մարգարեները ամենայն հավանության և գովերքի են արժանացել հայրերի կողմից, բայց հալածանքի են արժանացել Աստծո ճշմարիտ մարգարեներ։ Ինչու՞։ Որովհետև նրանք Տիրոջ խոսքը կերան, երբ որ կերան, զգացին, որ իրենց բերանումը շատ քաղցր է, բայց երբ որ գնաց իրանց ստամոքսը դառն էր։ Երբեմն ստամոքսի դառնություն ապրել եք, այո, որ ստամոքսի մեջ պրոցեսներ են իրում, երբեմն ահավոր լեղի ոնց որ հետ կա։ Տերը երբ որ տվեց իր խոսքը նրանց ասավ կերեք։ Տերը նախապես ասավ։ Երբ որ ուտես այդ խոսքը, շատ քաղցր է։ Մի ամբողջ տոմս, այդ տոմսն էլ մի հատ ռուլոն է։ Իհարկե իրական թուղթ չի կերել ոչ Երեմիա մարգարեն, ոչ Եզեկիելը եւ ոչ էլ Հովհաննես առաքյալը, որտեղ նա էլ կերավ։ Երբ որ նրանք Աստծո խոսքը կերան, շատ քաղցր էր։ 3 դեպք եմ հիշում. Երեմիա, Եզեկիելը, Հովհաննեսը։ Ուրիշ տեղ էլ կարող է լինի։ Բայց նրանք երբ որ Տիրոջ խոսքը կերել են, շատ քաղցր է եղել։ Բայց հետո զգացել են, որ իրանց ստամոքսում ուժեղ դառնացավ։ Ինչ է նշանակում։ Այո, այդ խոսքը քո կյանքում մեծ երանության, ուրախության, երջանկության պատճառ է դառնում քո հոգու մեջ, բայց պետք է իմանաս, որ դա դրսից քո նկատմամբ ճնշումների առիթ է տալու։ Նրանք, ովքեր ուզում են աստվածպաստության մեջ ընտիր գտնվեն, նրանք պետք է ինչ անեն, հալածանքեր կրեն։ Սա պիտի մենք իմանանք։ Ամբարիշները որոգայթ դրին ինձ համար, բայց ես քո պատվիրանքներից չեմ մոլորվում։ Եվ դառնում է դա մեր հարստությունը։ Աստծո խոսքը դառնում է իմ հարստությունը, իմ ժառանգությունը։ Իմ ծնողները ինձ ինչ են թողել։ Կամ բան են թողել, կամ ինչ են թողել։ Բայց ծնողները սովորաբար ժառանգություն թողնում են։ Մի բան, կամ էլ ոչինչ։ Մեր ժառանգությունը այս պարագայում լինում է ինչը։ Ես քո վկայությունները ժառանգեցի մինչև հավիտյան։ Դա իմ հարստությունն է, իմ ժառանգությունն է։ Եթե աշխարհում ինձ ոչինչ չտա, ոչինչ ինձ բաժին չհասնի, եւ ապրեմ շատ համեստ կյանքով, բայց ես ունեմ մի հատ ժառանգություն, որ հավիտյան իմ սա լինելու։ Ինձանից չեմ ոչ ոք չի վերցնել։ Ամեն ինչ կկորչի, ամեն ինչ մեզանից կգնա, բայց այդ ժառանգությունը մեզանից չի գնա։ Ուստի եթե մենք Տիրոջը սիրում ենք սերներ, որպես կանոն նրա խոսքն ենք սիրում, որպես կանոն դրա մասին շատ մտածում ենք, և որպես կանոն դա պահում ենք, և սա դառնում է մեր կյանքի ուղին, և որը իմաստավորում է մեր ծառայությունները, սկսած մի բաժակ ջրից, որ տալիս են մի շատ աննշան քրիստոնյայի,
մինչև աշխարհում հազարավորներ ավետարաչությամբ շահել են։ Սկսած այդ մեկ բաժակ ջրից մինչև այն Աստծո համար դառնում է արժեքավոր, ընդունելի, լավ, եթե սիրում ես ինձ ծառայիր։ Ամեն ինչը հիմնավորվում է այդտեղ, ամեն ինչը իր իմաստն է գտնում այդտեղ։ Սերներ, ես կուզեի, որ Տիրոջ խոսքը սիրեն ավելի քան երբևիցե դա գիտակցել եմ։ Դրա մասին շատ մտածել, որը չի խանգարում ինձ մտածել իմ սովորական առօրյա խնդիրների մասին եւ դրան պահել։ Եվ այս հետևանքները, ինչ որ ասացի, մեր կյանքում լինելու է։ Լավը, բայց նաեւ թվացյալ վատը, նեղությունները, արգելքները, որը ստեղծելու է իմ առջև կյանքը եւ թշնամիները, ովքեր շատ վատ են զգալու, որ տեսնեն, որ դու ապրում ես Աստծո խոսքով։ Շատերին դուր չի գա, որ դա դու անես։ Նրանք ուզեն, որ դու իրանց նման լինես, նույնպես անհնազանդ, նույնպես չենթարկվող, նույնպես անխոնար, որովհետև իրանց դուր չի գա, որ դու այդ կյանքով ապրում ես։ Ինչու՞։ Եթե քրիստոնեության կյանքի տրամաբանությունը, եթե տան Տիրոջը ասեցին դիվահար է եւ Բեղզեբուղ ունի, տան անդամներին չեն ասել, ասել։ Իսուս ասեց դուք աշխարհիցը չեք, ինչպես ես աշխարհիցը չեմ։ Ես ձեզ ընտրեցի աշխարհից, որպեսզի գնաք պտուղ բերեք։ Եթե դու այսօր պատրաստ ես լինելու Քրիստոսի ընտրյալը, եթե ընտրությունը քո արդեն հայտնի է, պիտի պին բռնես այն վկայությունները, որ Տերը դրել է մեր առջև։ Թող Տերը ինձ օգնի, ինձ ողորմի, իմ աղոթքն էլ դա է, խնդրում եմ ու աղաչում Տիրոջը, որ թող իմ սերը լինի իսկական։ Երկեղեցողության սեր չեմ ուզում ունենալ միայն, ուզում եմ ունենալ պրակտիկ սեր, քո խոսքը, սիրել եւ այն պահել, եւ այդ մասին մտածել։ Ես ուզում եմ այդ սերը ունենալ։ Չէ՞ որ աշխարհը սերը հիմա տարբեր ձևերով է հասկանում։ Ամենաբարձրից մինչև ամենաստորագույնը բուսակենտրոնական մակարդակի սեր։ Ամեն տեսակի սեր կա աշխարհում։ Մերը ուրիշ աստվածային սեր։ Թող Տերը օրհնի ձեզ սերներ, ինձ է ձեզ հետ միասին, որ Տիրոջ խոսքը մենք սիրենք, որովհետև դա նշան է, որ մենք սիրում ենք հենց անձամբ այդ խոսքի հեղինակին։ Աստծո։ Տեր օրհնի ձեզ բոլորին։ Ամեն։ Աղոթենք միասին։ Ուզում եմ աղոթք բերենք Տիրոջը եւ ինչ խնդրենք։ Եթե այսքան կարևոր է Աստծո համար իր խոսքը սիրելը, ուրեմն մենք պիտի անպայման հասնենք դրան։ Այսինքն հաճեցնենք նրան, նրա ուրախությունը պատճառենք եւ երկրորդ պլանի վրա ապահովենք մեր հավիտենական կյանքը։ Ուզում եմ աղոթք բերենք Տիրոջը, ով Տեր օգնի մեզ այս խնդրի մեջ։ Թող քո Սուրբ Հոգին ինձ առաջնորդի այդ ճանապարհով։ Թող քո հոգին ինձ տանի այդ խորհուրդների մեջ։ Թող բացահայտվի ինձ համար այդ դրանց կարևորությունը եւ իմ սիրտը քաշվի դեպի այդ կողմը։ Իմ սիրտը գա այդ կողմը։ Խնդրենք Տիրոջը, որ մեզ աջակցի այդ հաջողության հասնելու։ Հասնենք այդ հաջողությանը, ինչպես Սաղմոս 2-ում արդեն հասել էր եւ վայելում էր։ Գոհանում եմ քեզանից զորաստեր։ Որպես ուղարկել ես այս սքանչելի մատյանը, որ գրված է քո շնչով եւ քո հոգով, Տեր։ Գոհանում եմ քեզանից, որ ինձ հասցրել ես այս խոսքերը, քո խոսքերը հոգի եւ կյանք են։ Քո խոսքը ճշմարտություն է,
օգնիր ինձ, քո Սուրբ Հոգովը ինձ հասկացողություն տուր, քեզանից է հասկացողությունը գալիս, քեզանից է գալիս իմաստությունը և գիտությունը, տեսնող աչքը և լսող ականջը քո ստեղծագործությունը, Տեր, ինձ ողորմի և ինձ տար այդ խորհուրդների մեջ, քո խոսքի իմ կանոնի մեջ, ինձ տար այդ ճանապարհներով, որը գրված է, ուզում եմ, որ իմ սիրտը պինդ կպնի քո խոսքինով, Տեր։ Օգնի սիրելիներին, որ այստեղ հավաքված են, որ ինձ հետ միասին իրանց սիրո ապացույցը տան, որ է քո խոսքը սիրելը և այն պահելը։ Տան իրանց սիրո ապացույցը, որպեսզի չլինի, թե մենք ինքներս մեզ խաբենք, ինքնամոլորման ճանապարհով գնանք։ Ողորմի մեզ, որպեսզի այս աշխարհի մեջ քանի ժամանակ մեզ կյանք ես տվել, քանի օրեր մեզ հատկացրել ես ապրելու այս աշխարհում, ապրենք այս Սաղմոսը գրողի պես, որ քո խոսքը այսքան սիրում էր և այդպիսի ընթացք ունեցավ իր կյանքը և հավիտենությանը հասավ գերջանիկ իր հանգրվանին, քո խոսքը սիրելու պատճառով։ Ողորմի մեզ, որպեսզի մենք էլ նրա հետ միասին հանգրվանենք հավիտենական կյանքի մեջ։ Օգնի մեզ, որ մենք էլ հասնենք այն նավահանգիստը, որի ուղղությամբ շարժվում է մեր հոգևոր կյանքի նավը, որպեսզի նավագործության չմատնվենք մեր կյանքում։ Մենք կարող ենք հասնել այդտեղ, եթե քո խոսքը սիրենք, եթե այն պահենք, և նա դառնա մեր մտածողության կենտրոնը, մեր աշխարհայացքի կենտրոնը, մեր ընկալման հիմքը։ Ողորմի Տեր, ամեն մեկից, որ մենք կարողանանք այդ բանին հասնել, ինչին հասավ Սաղմոս 2։ Շնորհակալ եմ քեզանից, որ ևս մեկ օր պարգևեցիր, որ քո խոսքի շուրջ խորհրդացենք, նորից այս ժողովին գանք, աղոթք անենք, ով Տեր։ Շնորհակալ եմ այս օրվա համար, որ ես գիտեմ, որ դու այս օրը մեզ չտվեցիր մեր իղձերը կատարելու և մեր ցանկությունների հետևից լինելու, այլ տվեցիր օր քեզ ավելի մոտիկից ճանաչելու և քեզ հասկանալու համար։ Փառավորվես Հայր, մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի ձեռքովը։ Նրա ձեռքով լինի քեզ փառքը, պատիվը, զորությունը և իշխանությունը, հիմա և միշտ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Տեր օրհնի ձեզ։